Գնաց է։ Թույլ տուր բնդի զարգել դրոշակը, սկսեցի կինս սեյ։ Ես այնպես լավ կհասնամ, պրոստը խնդրեմ դուք դե կպարծեն, հանգիստ չեք կդակտվի, որտեղ դուք ձեր ֆրիջի դեմ հաշվետու չեք եղնի։ Բան չի, մեր սրբերի անեծքի ռաստաները թող անեծքով ձեր էդ ընտանիքը մտնի։ Ես այս կյանքը լավ ապրել եմ 41 տարի, բայց մենք մեր զենագանը, մենք ուզենք այնպես ապրենք օրակ, սա վայրին է ես հոգեբան, մի տղես էլ է ուժեղ հոգեբան։ Ես յա հայացքից ամեն ինչ հասկամ, ինքը մեղք չունի, դե աշխատանք ունի։ Բայց գիտես հարցը որն է, Լենագանի միլիցիա թեկեմ ես քո հրամանից վերել, մենք հեչ բան չենք Լենագանի միլիցիա որտեղ մեր Լենագանի թասիբը ուրիշ է։ Չկա Լենագանի միլիցիա, հաստատ չկա, հարց։ Գործ ունենալը չէ հարցը։ Ես սաղս մեկ մեր երեխեք ամենաշատ զոհերը Լենագանն է տվել։ Շակ-շակի սև լենտերը կախած են։ Շակ-շակի քանի օջախ մարավ։ Այսօր համար պիտի մարել այդ օջախները։ Ինձ որ մարի մարեց էլի։ Ինչի համար թողեք մենք մեզ համար ապրենք, չեք օգնել Երևանի ժողովուրդ, մի կօգնեք, թողեք մեր քաղաքապետը յա հարցը կլուծի։ Շատ է լավ։ Երկու հատ բալաս։ Մի ջարդ է, ձերս մի ջարդ է, ձերս մի ջարդ է, ձերս հոդը, արա հոդը, հոդը շատ։ Արա բացեք, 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 արա։ Լրագրողներին թողեք առաջ։ Լրագրողին ճամփա տվեք։ Արա բացեք, արա։ Լրագրողներին ճամփա տվեք։ Անցի առաջ, հա։ Մաշտասպան, մաշտը մեկսերի, կես մաշտան։ Լրագրողներին չեք առաջ թողեք, առաջ թողեք լրագրողներին։ Ժողովուրդ, թողեք մտնիկ ներսի, ջուր պիտի վերցնենք, մարդ կա մարդ։ Իրական մտնիկ ջուր վերցնենք։ Մարդ կա վատ, ջուր պիտի վերցնեն, այդ մարդուն բան եղավ, ով պիտի պատասխան տա։